Իդեալ համակարգը եկամտահարկի վերադարձի օրենքի շահառուների միջև տեղաբաշխում է մինչև 2.5 միլիարդ դրամի վերանորոգման սերտիֆիկատներ։ 5000 ընտանիք կարող է ստանալ 500,000 դրամ արժողությամբ վերանորոգման սերտիֆիկատ, մոտենալով իդեալ համակարգի ցանկացած խալոցրա։ Շնորհակալ եմ, մեկ անգամ եւս ուզում եմ շեշտադրել միջանկյալ միջոցը որևէ ընկերության ԱՁ-ի, ՍՊ-ի, ՓԲ-ի, ԲԲ-ի, ՀԿ-ի կասեցման, դադարեցման վերաբերյալ չկա, չի կարող լինի, մենք դες միտք չունենք եւ չունեցած մտքի համար դատապարտել պետք չի։ Ասել ենք միջանկյալ միջոցը վերաբերում պայմանական դուք ինչ որ մեկը դեմպինգ է անում, դեմպինգի գործողության կասեցման մասին է խոսում, գործողության, ընկերության գործունեության չէ։ Կոնկրետ վարքագծի կասեցման, օրինակ պետական գնումներով կարծում ենք, որ կա չարաշահում, ասում ենք, այս պայմանագիրը այս պահին մի քիչ։ Պարոն Աղազյան, կբերենք օրենքի նախագիծը, ասում գործունեություն չենք կասեցնում, կասեցնում ենք գործողությունը դատարանի որոշմամբ։ Կբերենք, կնայեք օրենքի նախագիծը։ Պարոն Աղազյան, այդ նախագիծը դեռ պիտի գա Պարոն Աղազյան, կոնկրետ գործողության մասին է, պարզ եմ ասում, կոնկրետ գործողություն, ոչ թե բենզինի ներմուծումն եմ կասեցնում, կոնկրետ գործողություն, այսինքն այսօր սահմանել է 200 դրամ, ասում 200 դրամ սահմանելու գործողությունը հատուկ ընթացակարգով, հատուկ պաշտպանության մեխանիզմով, բայց էլի կբերենք նախագիծը ստեղ, պարոն Պապոյան ներկայացնելու աշխարհի փորձը, ընթացքը եւ այլն։ Հակառակ պարագայում ասում, եթե չէ, կարող ինքը սահմանը 200 դրամ, ինչը մենք վարչարություն անենք, այն 42 հոգին դուրս մնա շուկայից։ Տեղ կա խորը լոգիկա, էլի, բայց ես էլի եմ շեշտում, չեմ ասել տենց բան եւ չեմ էլ ասելու։ Հիմա ինչ վերաբերյալ վճարված տուգանքների եւ դատական գործերի, այո, տուգանքները վճարվում են, մենք դատական գործերի քանակը մեր օգտին 74% է եւ եթե հանենք մի տարվա վատ վիճակագրությունը, որտեղ մենք 5 տարի առաջվա գործերն ենք պարտվել, մոտավորապես 80%-ից բարձր է եւ տուգանքներն վճարում են հետեւյալ սխեմայով, եթե մարդը կամով 2 ամիս շուտ է վճարում, 75% վճարելուց հետո համարվում է ամբողջությամբ վճարված, մեխանիզմներ ենք մենք ներմուծել, որպեսզի տնտեսվարող սուբյեկտի համար հետաքրքիր լինի։ Ավտոշուկայի գործունեություն չենք նայե, խոշոր ընկերությունը ում ենք տուգանել, պարոն Բակս, եկեք թույլ տվեք ինձ այս անուններ չասեմ, ոլորտներն ասեմ, չեմ սիրում տնտեսվարող սուբյեկտի անուններ տալ, որտեղ դրանք տարբեր մեկնաբանություններ են հետո ստանում, ամենախոշոր տուգանքները նշանակվել է խաղային ոլորտում այս տարի, բենզինի ոլորտում եւ սննդի առաքման ոլորտում։ Հիմա անդրադառնամ գլխացավանք չանադառնան կանխարգելիչ ֆունկցիա եւ այլն այդ բաները։ Ժորտ, ես ուզում եմ մի քիչ որպեսզի պատկերը շատ հստակ լինի։ Մրցակցության պաշտպանության հանձնաժողովը վիճակագրությամբ ավելի շատ առաջարկ է ներկայացրել գործընկեր կառույցներին, քան երբևիցե։ Մենք հրապարակել ենք այդ առաջարկների քանակը, որը ներկայացվել է կառավարություն եւ ազգային ժողով։ Մրցակցության պաշտպանության հանձնաժողովը կարծում կատարում է էական կանխարգելիչ ֆունկցիա։ Մեր եզրակացությունները մինչև այսօր մի եզրակացություն ազգային ժողովը չի ընդունել եւ օրենքը մեր բացական եզրակացությամբ ընդունելը դա եղել է ստենների վերաբերյալ օրենսդրական փոփոխությունը ազգային ժողովը, մենք հանձնաժողովներով չէ, մենք մի անգամ եղել է, մնացած բոլոր դեպքերում, թե կառավարության գործընկերն, թե ազգային ժողովի գործընկերները, թե մնացած գործընկերները մեր բանանում եւ էլի կանխարգելիչ ֆունկցիայի բառ օրինակն է, որ ասում գյուղացիական տնտեսությունը վերադարձած 1.6 միլիարդ պարկից 1.2 միլիարդ եղել է առանց 1.3-ը առանց վարչարություն, այսինքն հանձնաժողովի հետ համագործակցության արդյունքում տնտեսվարողները վերադարձել են, բայց եկեք չմոռանանք, մենք վարչական մարմին ենք, չենք կարող։ Հիմա այս զգուշացման ինստիտուտն ենք դրել, որ ասում ենք հարգելի տնտեսվարող մի արա եւս մեկ անգամ արա, բայց ինչ որ պահից սկսում ենք ասել, որ չգիտես, այստեղ sense խնդիր կա։ Հիմա հակառակ դաշտիցը նայեք, որտեղ օրինակ նույն խաղային ոլորտում, երբ որ մենք մեծ պատասխանատվության ենթարկեցինք, դա քաղաքացիներին ուղղորդված այդ գովազդային SMS-ներ եւ այլն։ Հիմա մի կողմից է դուք մի այս պատկերի մյուս կողմը նայեք, որ նույն քաղաքացիները, նույն սպառողները, որոնց կյանքում բան է փոխվել պարոն Թադևոսյան, ստանում էին Ավետիսյան կներեք, այդտեղից էր ֆիքսվել։ Մի 4 տարի առաջ գրանցվել են, ստանում են մինչև հիմա կարճ հաղորդագրությունի մեծ մարկած իրավունքներ է պետք պաշտպանել։ Հենց որ մենք կարծում եմ բավականին բալանսավորված գործողություն ենք անում։